Բարյոր Հարգելին Գերնել, ուրեմն ինչպես երեք ռուս խաղապահների հետ պայմանավորվել ենք, որ այսօր մենք պետք է նամակը փոխանցենք, ուրեմն նամակը Մելզերնա, հիմա այսա կփոխանցենք ռուս խաղապահներին։ Եվ Բաթսեսայեդ մեկտեղ մի ուրիշ բան պետք է ասեմ, որ մի այլ տիպի խոճապի տրամադրություններ են տարածում, թե քաղաքական գործիչները, թե կուսակցությունները, մատ հարց առաջինը։ Այդ ինչ որ չափից դուրս խոսում են, իբր մենք տանում ենք մարդկանց կոտորածել, ասեք ոչ մի բան էլ չկա։ Սա ամենաանվտանգ ճանապարհն է Արցախի համար պայքարելու եւ Արցախի հայկական մնալու համար պայքարելու։ Մարդիկ արդեն ծայրահեղությունների են հասցնում, որ տանում ենք ժողովուրդին կոտորեք, ասեք տենց բաներ չկա, այդ ընդհանրապես թշնամին է տենց տպավորություն ուզում ստեղծի, և ստեղ որոշ քաղաքական գործիչներ շարունակում են թշնամու ասածները, թշնամու ջրաղացին են ջուր լցնում։ Մենք կոնկրետ ասել ենք, անվտանգության հարցերը մենք հերթական քայլ առ քայլ պետք է լուծենք։ Մենք չենք ասում, որ գնանք այնտեղ թշնամին կարակ բացի, մենք պետք է դոշներից, գլուխներից տանք այդ բաների, պատորոների տակ կամ անզեն զինված թշնամու հետ կռվենք, չկա նման բաներ։ Ուղղակի մեծ-մեծ խոսում են մարդիկ, բայց թշնամին ընդամենը մի հատ թուղթ է գրել, գցել բան համացանց ու խոճապ տարածել։ Լսեք, եղածը մի թուղթ է, ու դա իր իստերիկան է ինքը ցույց տվել, հիմա ինքը իր քայլերն անում, մենք էլ մերն ենք անում, ու քայլ առ քայլ բերենք գործը հասցնենք իր նպատակին։ Բայց մի ուրիշ բան, այլ դիմում եմ ձեզ հենց Ռուբեն Վարդանյան, որ ձեր թիմով այդ հենց այդ իստերիկա եք բարձրացրել, հարց դուք ինչ եք անում։ Լավ, սա տարբերակ չի, հա, ասենք թե ձեր կարծիքով, ինչ եք առաջարկում դուք, ազգային ժողովի պատգամավորներ, կուսակցություններ, Ռուբեն Վարդանյան իրա թիմով, ինչ եք տեղը առաջարկում։ Կպել եք իստերիկա բազը, բայց բենզին կա, սալարկա կա, լսակ են կայնած ավտոբուսները սալարկա են վառում կամ բենզին են վառում։ Բացի դրանից դուք ինչ եք, այդ ինչ մակարդակի եք ցածրացել, երբ որ մենք խոսում ենք Արցախի ազատագրումից, թշնամուց ազատվելուց դուք ինչ որ կես լիտր, մի լիտր սալարկա եք հաշվում, որ դրանով կարելի է 3 հաց ավել կամ բան տեղ հասցրած, դուք օրերի, ասենք Արցախը մի օր, 2 օր ավել գոյատևելու համար եք պայքարում, թե Արցախի անկախության համար եք պայքարում։ Ուղղակի ժողովրդին թոզեք փչում, մի փր ձեր պայքարն էլ է։ Եվ մի ուրիշ բան, իմանալիք ինչ վտանգավոր քայլեր են անում հենց թշնամուն ծառայողները, հենց այդ կուսակցությունները, ովքեր որ խոճապի տրամադրություններ են տարածում, ասում են, որ Լաչինի միջանցքի ապաշրջափակումից են խոսում, դա ինտեգրացիան է։ Իմանալիք ինչ ճիշտ հակառակն են անում։ Այսինքն մենք որ խոսում ենք Լաչինի միջանցքի ապաշրջափակումից, դա բոլորի կողմից էլ պարզան նույն ճշնամուն ապարզ, որ միջև միջանցքը ինչքան որ աշխատում է, ինտեգրացիա չի լինելու։ Մենք ասում ենք, դա պետք է ապաշրջափակվի, հիմա տանում են զորությունան հասցնում, որ եթե ապաշրջափակումից են խոսում, սա ինտեգրացիա է, սա մի հատ, գիտեք, նենց խելքից դուրս մի բան է, բայց իրանք փորձում են իրենց լրատվականներով սերմանել այդ ժողովրդի մտքում, վաղը կասեն, դե գիտեք ինչ, ով աղդամա բացում, նա ուրեմն Արցախի անկախության համար է պայքարում, ով Լաչինա բացում, նա Արցախի ինտեգրացիայի համար է պայքարում։ Այս հենց աբսուրդի են հասցնում, մի տրվեք նման լուրերի, չկա նման ինչ-որ ծայրահեղ բաներ, սա ամենաանվտանգ ճանապարհն է։ Մնացածն է, որ Հավայի ինչքան ձեզերծիր կա, հիմա պատերազմից է խոսում։ Դավիթ Բաբայն, որը տենց ասում ես տարբերակներից մեկը պատերազմն է։ Երբ ես գնացել դու մի խարամատում կայներ կամ ուրա ջոկատդ, ու ոնց ես պատրաստվում դու պատերազմ վարել, թե դու պատվալնի կռիսաների պես, պետք է նստեք պատվալների, մեն 18 տարեկաներին առաջ տակ, էդ եք անում դուք այ պատերազմից խոսացողներ, հիմնականը չինովնիկների տա վերաբերվում, որ նկողներից դուրս չեիք գալի պատերազմի ժամանակ, հիմա պատերազմներից եք խոսում։ Ասելիքս այսքան է, ուրեմն հարգելի ընկերներ, այդ որով խոսում ասում ասա տարբերակ չի, տարբերակը թողեք առաջարկի, թողեք տարբերակը առաջարկի, իսկ այն ինչ որ մենք ենք ասում, որ պետք է գնանք խաղաղ ճանապարհով, մենք սա ամենաանվտանգ տարբերակն ենք ասում։ Թշնամին այդ որ գրել է բազավ զորքեր ենք հանելու, ես մեկ եմ, լսեք, զորքերը թողեք հանի, մենք հոտ չգնացինք հիմա։ Գրելա որ տենցան, թող եք անի, մենք էլ կտեսնենք իր համապատասխան քայլերը ոնց ենք անելու։ Հիմա մեր համար առաջի քայլը մեր անվտանգությունը ապահովելու համար դա ռուս խաղապահների ներգրավումն է այս երթին, որպեսզի մասնակցեն եւ ուղեկցեն այս երթը, ապահովելով հասարակության խաղաղ բնակության անվտանգությունը։ Եվ մենք դրա համար ստեղ ենք, սա մեր քայլերից մեկն է, այդ ենք անում եւ դրա համար ենք եկել ստեղ։ Հիմա կփոխանցենք մեր նամակը Ռուսսկա Ապահնելին ու կանցնենք մեր գործին։ Подожди. Нет, камера не слышит. Вот под этой камерой. Письмо, которое мы вчера должны были дать полковнику. Вы знаете, полковник Сазонов, да, это мой начальник. Ваш начальник. Но мы должны были передать ему лично. Меня. Теперь, если мы передаем это письмо, мы уверены, даже можем быть уверены, что это письмо дойдет до Ленцова. Да. Да? Да. Ну хорошо, тогда мы вот вам... телефон, если нам что-то будет непонятно. Там телефон в письме написан. Есть, мы, да? Да, мы можем и здесь, если не хотят. Здесь, да. Там ручка есть у вас, ребят? Какие-то будут вопросы? Да, без проблем. Но мы в понедельник ждем ответа, потому что нам обещали в понедельник письменный официальный ответ. 18:01:38 через 097. 18:01:38. Ну, как зовут? Артур. Это написано, да, Артур Осипян. Мы не сомневаемся, что военный человек, тем более полковник, сдержит свое слово, и в понедельник у нас будет письменный официальный ответ.